Բարև ձեզ սիրելի բարեկամներ, առավոտի տաղավարում է Հայաքվե ազգային քաղաքացիական միավորման վարչության անդամ Աննա Կոստանյանը, շնորհակալություն Աննա։ Բարև ձեզ, շնորհակալ եմ։ Մենք խոսելու ենք ներքին քաղաքականության մասին, բայց քանի որ մեր տարածաշրջանում շատ կարևոր եւ դրամատիկ իրադարձություններ են տեղի ունենում, ուզում եմ այնուամենայնիվ սկսել Իրանի նկատմամբ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի հարձակումից եւ Իրանի պատասխանից, այսպես ասեմ, ինչ պետք է իմանան դրա մասին մեր քաղաքացիները։ Պետք է զգուշավոր լինեն, առնվազն զգոն, որովհետեւ Իրանը մեր հարևան երկիրն է եւ բառացիորեն արդեն 2 օր է գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ ավելի ճիշտ Միացյալ Նահանգների միջոցով Իսրայելի կողմից ուղիղ հրթիռակոծության տակ եւ հետևելով միջազգային լրահոսին այդ երկու երկրների ղեկավարների հայտարարություններին տեսնում ենք, որ հեռանկարները այս պատերազմի բավականին երկար հավանաբար կլինեն, համենայն դեպս Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ հնարավոր է 1 ամիս տևի, եթե Իրանի նոր ղեկավարությունը, նոր առաջնորդությունը չհամաձայնի բանակցությունների գնալու, իսկ Իրանի կողմից էլ, ինչպես գիտենք, տեսնում ենք, որ պատրաստ են ինքնապաշտպանության, այսինքն այդպես միանշանակ չէ, հանձնվելու եւ ենթարկվելու Ամերիկայի Միացյալ Նահանգների թելադրանքին եւ սա հաստատումն է այն բանի, որ Իրանը չի խոսում պարտադրողական լեզվով, այսինքն եթե բանակցություններ եք ուզում, այս պատերազմը մենք չենք սկսել, ապա պետք է այդ բանակցությունները լինեն դիվանագիտական լեզվով եւ ոչ թե ուժի։ Ցավալի է շատ, հավերածություններ են տեղի ունենում, բազմաթիվ մարդկային ճակատագրեր են խեղվում, գիտենք աղջիկների դպրոցի ուրեմն հրթիռակոծության մասին եւ հարյուրավոր զոհեր են ու դեռ շարունակում է այդ թիվը մեծանալ, այսինքն զգոնությունը Հայաստանի Հանրապետությունում բարձր մակարդակի պիտի լինի, այդ թվում նաեւ անվտանգային առումով, ներքին անվտանգային քաղաքացիական պաշտպանության, իսկ թե այս ամենը Հայաստանի Հանրապետության իշխանության ուշադրության ծիրում է, դժվար է հասկանալ եւ գնահատել։ Ինչպիսի Իրանը մեզ ձեռնատու, այսինքն աշխարհիկ, թե ինչպիսին որ կա ուժեղ, թույլ։ Բնականաբար ցանկացած հարևան պետություն խելամիտ ուժով, իհարկե աշխարհիկ մոտեցումներով 21-րդ դարում ավելի, այսպես ասած, ձեռնտու է, բայց մենք չենք կարող դատել մի պետության մոտեցումների մասին եւ ասենք այսպիսի պետություն ենք ուզում, այդ պետությունը այնպիսին է, ինչպիսին կա, ինչպիսին իր ղեկավարությունն է առաջնորդում եւ ինչպիսին իր հազարամյա արժեքներն են թելադրում, հետեւաբար մենք ինքներս գնահատական տալ չենք կարող։ Իրանը Հայաստանի համար որպես հարևան երկիր, հաշվի առնելով հազարամյա պատմությունը, պատմական փորձությունները, որի միջոցով անցել է եւ Հայաստանը եւ այն ժամանակ Պարսկաստանը, բերել է հասցրել է մեզ այն հանգրվանին, որ այսօր բարիդրացիական հարաբերությունների մեջ են գտնվում Իրանի Իսլամական Հանրապետության հետ եւ առնվազն այդ բարիդրացիական հարաբերությունները Հայաստանը իր կեցվածքով անհեռատես չի կարող վտանգի ենթարկել եւ հետեւաբար պարզապես կասեմ, որ եկեք թողնենք իրենց ներքին քաղաքական որոշումներին, հասկանալ եւ որոշել, թե ինչպիսի Իրան են իրենք ուզում եւ մենք առնվազն պետք է հարգենք նրանց որոշումը։ Դառնանք ներքաղաքական կյանքին, այստեղ տեղի է ունեցել կարևոր, կարծում եմ, իրադարձություն, երկու քաղաքական ուժ, Միասնության թևերը եւ Հայաքվեն որոշել են հանդես գան համատեղ առաջիկա ընտրություններում։ Ինչ նշանակություն դա կարող է ունենալ, ինչ էֆեկտ դա կունենա ընդհանրապես այս ընտրություններում։ Ընդհանրապես մի փոքր ավելի հետ գնամ, Հայաքվե ազգային քաղաքացիական միավորման ձևավորման նպատակներին անդրադառնալով, Հայաքվեն ձևավորվեց այն փուլում, երբ Արցախը վերջնական եւ ամբողջովին
դեռևս օկուպացված չէր Ադրբեջանի կողմից, այսինքն մենք բարձրացրել էինք Արցախի հանրապետությունը այլ պետության կազմում չճանաչելու հարցը ստորագրահավաքի միջոցով եւ սա ըստ էության այնպիսի օրակարգային ազգային հարց էր, որը ենթադրում էր առաջին հերթին հայ ժողովրդի համախմբում մեր ազգային նպատակի շուրջ, սա արդեն իսկ ենթադրում է, որ հայաքվեն հետապնդում է միավորման, ուրեմն հեռանկար հայ ժողովրդի, որպեսզի կարողանան միավորված ձևով պայքարեն եւ զերծ պահեն Հայաստանը տարբեր մարտահրավերներից, եթե այսպես ավելի կտրուկ ձևակերպումներ չտամ։ Եվ հայաքվեն նաեւ այդ միավորման կոչով բարբերաբար բոլոր քաղաքական շրջափուլերում է հանդես եկել տրամաբանական էր, որ այս ընտրություններին ընդառաջ եւս նախաձեռնողականություն առնվազն պետք է ցուցաբերեր նման միավորում ձևավորելու եւ նախաձեռնելու ուղղությամբ։ Ես կարծում եմ բավական բարձր եւ ազդեցիկ արդյունք կարող է ցուցաբերել հայ հասարակության շրջանում, որովհետև երկու քաղաքական միավորներ, որոնք ընդհանուր առմամբ դրական տպավորություն ունեն հայ հասարակության տարբեր շերտերի մոտ, ոգեշնչում ու նաև հույս կարող են արթնացնել, այսինքն երկու քաղաքական ուժեր կարողացել են վեր կանգնել իրենց քաղաքական տարբեր անձնավորված այսպես ամբիցիաներից եւ Հայաստանի պետական շահը առաջնահերթություն կարգելով եւ ընդհանուր նպատակի շուրջ համախմբելով պատրաստ են իրար հետ համագործակցել եւ պայքարել առաջիկա խորհրդանական ընտրություններին։ Դրական տպավորության մասին ես ուզում եմ մեր հիմնական թեման լինի իշխանության առասպելաբանությունը եւ այդ առումով թույլ տվեք մեջբերում անել մեկնաբանություններից մեկին, որը ես հանդիպել եմ սոցիալական հարթակում, ես մեջբերում անեմ։ Անկախ անվանումից կողմնորոշվեք, անկեղծացեք ու բացեք խաղաթղթերը։ Կարող է ըստ էության պուտինաքվե կամ ռուսաքվե լինի։ Մեջբերման ավարտը։ Այսպիսի մեկնաբանություն հաստատ շատ եք հանդիպում նաև դուք անկեղծացեք։ Գիտեք, անկեղծանալու ոչինչ չկա, սա հերթական պրիմիտիվ, այսպես ասած, մանիպուլյացիան է, որը տարբեր ուղղորդված պրոպագանդիստական ուժերի կողմից դաշտ է նետվում, որպեսզի մարդկանց մոտ, այսպես ասած, կասկած հարուցի, թե արդյոք այս երկու ուժերը քաղաքական ազնիվ նպատակներ են հետապնդում, թե ոչ։ Սա շատ, այսպես սոցիալական ցանցերին հարիր, միևնույն ժամանակ նաև պրիմիտիվ մանիպուլյացիա է, որը ուղղորդված պրոպագանդիստական տարբեր ուժերի կողմից դաշտ է նետվում, որպեսզի մարդկանց մոտ կասկած հարուցի, արդյոք այս քաղաքական միավորը, քաղաքական ուժերը եւ դերակատարները ազնիվ են իրենց նպատակների մեջ։ Ես կարծում եմ շատ արժևորել նմանօրինակ դիսկուրսը եւ նույնիսկ այսպես բարձրագոչ կհնչի ասել դա դիսկուրս, որովհետեւ ընդամենը, ինչպես ասացի, մանիպուլյացիա է։ Ազնվությունը հետևյալն է. մենք ունենք ազգային նպատակներ եւ պատրաստում ենք այդ ուղղությամբ աշխատել։ Վերջերս կայացավ միասնության թևեր քաղաքական միավորի քաղաքական ծրագրի ներկայացումը եւ շատ հետաքրքիր իդեպ եւ իմ սրտին մոտ այսպիսի ձևակերպում տեղ գտավ, հա, Արման Թաթոյանի կողմից։ Տարբեր քաղաքական արտաքին քաղաքական բևեռներ, հատկապես այս աշխարհաքաղաքական զարգացումների ֆոնին ունեն իրենց ֆավորիտ թեկնածուները Հայաստանում։ Դա հաճ է իհարկե հնչում, սակայն նաև մեր հասարակության մեջ կա տարածված նման մտայնություն, որ Ամերիկան ունի իր թեկնածուն, Ռուսաստանը ունի իր թեկնածուն, տարբեր երկրներ իրենց Եվրամիությունը ունի իր հավանական թեկնածուն, բայց ոչ ոք չի խոսում հայ ժողովրդի թեկնածուի մասին, այսինքն մենք ավելի հակված ենք փնտրելու օտար երկրների շահերը սպասարկողների թեկնածուներին փնտրելու, բայց ոչ մեր սեփական, մեր ազգային շահը հետապնդող թեկնածուներին։ Ես կարծում եմ այս միավորումը
գալիս է ցույց տալու եւ ապացուցելու, որ մենք որպես հայ ժողովրդի ներկայացուցիչներ մեր իսկ թեկնածուներին պետք է դաշտ բերենք, առաջ բերենք, ովքեր ազգային պետական շահն են հետապնդում։ Ավելի են ագրեսիվանալու իհարկե նման օրինակ ձևակերպումները, փորձելու մոլորեցնեն մեր քաղաքացիներին, կասկածներ խորացնեն, արդյոք սրանք որևէ աշխարհաքաղաքական կենտրոններից ուղղորդվում են թե ոչ։ Ես կարծում եմ, որքան մենք տուրք տանք խորացնելու նման օրինակ ձևակերպումները, այնքան ավելի շատ ենք մոլորության մեջ մենք ինքներս գցելու մեր քաղաքացիներին։ Հետևաբար, չէ, պատասխանը հետևյալն է, պետք է ներկայացնել ծրագրերը։ Եթե քեզ մեղադրում են, ապա դու ցույց տուր եւ ներկայացրու քո ծրագրերը, ինչ ես դու պատրաստ անել, ում հետ ես պատրաստ խոսել։ Եվ ի վերջո եկեք չհեռանանք նաեւ, հա, այն մտքից, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը այնպիսի դիրքերում է, որ կարող է աշխարհի ցանկացած պետության հետ ազատ խոսել, բանակցել մեկ սեղանի շուրջ, այլ հարց է ինչպիսի դիրքերից եւ արդյոք նախադրյալները այս պահին Հայաստանի Հանրապետությունը ղեկավարող իշխանությունը ունի թե ոչ, բայց Հայաստանի Հանրապետությունը ունի այդ պոտենցիալը եւ ունի այն դերակատարները, ովքեր կարող են մեկ սեղանի շուրջ նստել տարբեր երկրների ղեկավարների առաջնորդների հետ եւ հանդես գալ արժանապատիվ դիրքերից, այլ ոչ թե ծնկաչոք։ Եվ հետևաբար ես հակված եմ ավելի հորդորելու, որպեսզի ընդ որում ոչ միայն հայաքվեն եւ միասնության թևերը, այլ ընդհանրապես ցանկացած ընդդիմադիր։ Ցանկացած ընդդիմադիր, այո, ցանկացած ընդդիմադիր պետք է առաջին հերթին սկսի խոսել, թե ինչ է պատրաստ անել, որն է իր ծրագիրը, դեպի ուր է գնում, դեպի ուր է պատրաստ առաջնորդելու հայ ժողովրդին։ Մենք այնպիսի իրավիճակում ենք, որ արդեն 8 տարի շարունակաբար մեկը մյուսի հասցեին բավարար չափով մեղադրանքներ լսել են։ Բոլորը գիտեն բոլոր խնդիրների մասին, բացահայտ ձևով։ Նույն իշխանության թույլ տված բազմաթիվ սխալների, նաև ղեկավարման տապալման մասին, կառավարման տապալման մասին, ընդ որում ոչ միայն անվտանգային, այլև բոլոր ոլորտներն։ Հետևաբար եկեք ներկայացնենք, թե որն է այլընտրանքը, ալտերնատիվը, ինչպիսի ծրագրով ենք մենք հանդես գալու եւ ինչպես ենք մեր ժողովրդին հանելու ծանր իրավիճակից։ Բոլոր ընդդիմադիրներին կպցնելու են իշխանությունը կպցնելու է Ռուսաստանի, այսպես ասած, Ռուսաստանի հետ կապված պիտակը։ Առաջ մեզ հորդորում էին ատել թուրքերին, հիմա մեզ հորդորում են ատել ռուսներին, իսկ հնարավոր է ընդհանրապես ոչ մեկին չատել։ Երբ որ կարողանանք մենք հասցնել, որ ընդհանրապես անիմաստ է, հա, խոսել ինչ որ երկրի մետության, հարեմտամետության, ռուսամետության, չգիտեմ, եվրոպամետության մեջ, պետք է խոսել հայամետության մասին, այդ ժամանակ կարծում եմ կստացվի դադարել ատել արտաքին աշխարհին, որովհետև դա անիմաստ եւ ժամանակ վատնող գործ է։ Ինչու՞։ Որովհետև տեսեք, ես ընդհանրապես օրական աշխատանքային իրավիճակում միշտ իմ աշխատակիցներին ասում եմ, փոխանակ գտնեք սխալներ եւ պատճառաբանեք, թե որևէ բան ինչու չի ստացվել, ժամանակ արդյունավետ կերպով ծախսեք եւ գտեք դրա լուծումները, թե ինչպես խնդիրը լուծել։ Հիմա այս պարագայում մենք ատելության վրա շատ ժամանակ ենք ծախսել, մոտավորապես 30 տարի, մի ամբողջ սերունդ այդ ատելության վրա մեծացել է։ Ու դա պարտադիր չէ, հա, Թուրքիայի կամ Ադրբեջանի ուղղությամբ լինի։ 30 տարիների ընթացքում նույն ինտենսիվությամբ նաև հակառուսականությունն է Հայաստանում։ Հիմա ավելի շատ այո, հիմա ավելի ընդգծված ձևով, ընդ որում դա արվում է այս տարածաշրջանային նաև Ռուսաստանի հանդեպ զարգացումների ֆոնին, ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին, եւ դա շատ ավելի հեշտ է այդ ատելությունը խորացնել, բայց դա մեզ ոչինչ չի տալու, որովհետև Ռուսաստանը ուզենք թե չուզենք, ավելի մոտ է այս տարածաշրջանում Հայաստանին, քան օրինակ Եվրոպան կամ ծովերեն այն կողմ գտնվող
Ամերիկան որևէ պետության հետ համագործակցությունը չի կարելի ոչ մի կերպ բացառել։ Մենք չենք կարող ապրել իզոլացված աշխարհից եւ չենք կարող ատել եւ ընտրել ընդամենը մեկ պետության, այդ պետության պոչից բռնել եւ ասել դե սա է մեր փրկության ճանապարհը, որովհետեւ մեր պատմությունը հատկապես վերջին 100 տարիների ընթացքում շատ վառ ձևով ցույց է տվել ինչ է լինում Հայաստանի հետ, երբ մենք մեր փրկությունը փորձում ենք գտնել օտարների մեջ։ Մյուս կողմից նաև կարող են մեզ մեղադրել, հա, որ բալանսավորված քաղաքականության ռոպագանդան եք տանում, այդ բալանսավորված քաղաքականություն արտահայտությունն էլ ինքնին շատ ծեծված է դարձել։ Բալանսավորված ինչպիսի քաղաքականություն Առաջ կոմպլեմենտար էր։ Այո, ասում են 7 մոր կաթ խմես, դա էլ չէ, կամ 2 աթոռի վրա նստես, մեջտեղ ընկնես, շատ հետաքրքիր ժողովրդական ձևակերպումներ կան։ Դժվար է պատկերացումների մակարդակում, երբ որ դու իշխանությունը քո վրա չես կրում, այդպես հեշտ ասես, դե այո, պետք է բաց լինել։ Չէ, մենք կարծում ենք, որ նախադրյալները կան արտաքին աշխարհի հետ adekvat ձևով շփվելու եւ Հայաստանը, որպեսզի կարողանա այդ ճակերտավոր բալանսավորված քաղաքականությունը վարի, պետք է գտնի թե ինչ ունի առաջարկելու աշխարհին, իսկ մենք կարծում եմ ունենք առաջարկելի ոչ միայն բնական ռեսուրսների տեսանկյունից, այլև մարդկային ներուժի մեր միտքը առնվազն կարելի է օգտագործել։ Եվ ի վերջո, այս աշխարհաքաղաքական լարված շրջանում, երբ միջին արևելքը թեժ կաթսայի է նմանում, մեր տարածաշրջանն էլ հարավային Կովկասը անհանգիստ իրավիճակում է, Խաղաղության խաչմերուկ չի առայժմ։ Հայաստանը խաղաղության ոչ թե խաչմերուկում է, այլ թեժ կաթսայի եզրին է կանգնած։ Եվ ընդամենը մեկ թեթև սայթակում հանգիստ կարող ենք ընկնել այդ թեժ կաթսայի մեջ։ Հետևաբար, եթե հանդես ենք գալիս եւ շարունակում ենք հանդես գալ խաղաղության դիրքերից, առնվազն պետք է հանդիսանանք որպես պլատֆորմ հակամարտող կողմերի համար։ Բանակցությունների, այսպես ասած, հաբ դարձնելով Հայաստանը։ Հաջորդ թեզը, ենթաթեզը, որը գալիս է այդ հակառուսականությունից, իշխանությունն ասում է, եթե ուզում եք, որ Հայաստանը լինի անկախ ինքնիշխան երկիր, ապա մենք պետք է մնանք մեր աթոռներին, որովհետև բոլոր մնացածը, բացի մեզնից եւ մեր արբանյակներից, ուզում են Հայաստանը դարձնել Ռուսաստանի ծայրագավառ, Ռուսաստանի գուբերնիա։ Խնդրում եմ դրան պատասխանեք։ Իհարկե, իշխանությունը բոլոր տեսակի, բոլոր երկրների եւ բոլոր ժամանակների իշխանությունները բնականաբար միշտ պետք է փորձեն վախեցնեն, որ եթե իրենք չլինեն իշխանության, ապա երկիրը ինչ-որ առումով, այո, աշխարհը կփլվի, պատերազմները կթափվեն իրենց գլխին, տնտեսությունը անկում կապրի եւ այլն, սա էլի շատ էլի պարզ հնարք է, որ կիրառում են, որպիսի ներքին վախերով մարդկանց մոտ հարց առաջացնեն, բայց գուցե իրոք գնանք ընտրություններին ու նորից իրենց ընտրենք, որ գոնե հիմա ինչ տեսնում ենք կա, թող դա էլ մնա։ Ենթագիտակցության հետ են քաղաքացիների փորձում աշխատել։ Տեսեք, ես մի բան կասեմ, այդ ինքնիշխանությունը, որի քողը գցել են մի ամբողջ ժողովրդի աչքերին եւ փորձում են համոզել, որ ավելի ինքնիշխան Հայաստանը չի եղել երբևէ քան հիմա, դա պարզապես պատրանք է։ Եվ ընդհանրապես պետք է հիշել այն ակնառու փաստերը, որ Եվրոմիության կողմից, Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից Հայաստանին պարբերաբար սնվելու, ճակերտավոր սնվելու հնարավորություններ են տալիս, օրինակ Եվրոմիության կողմից միլիոնավոր եվրոները, որոնք ուղղելու են ինչ-որ պրոքսի պատերազմների կամ հիբրիդային պատերազմների դեմ առնելու համար, թե այդ հիբրիդային պատերազմները որտեղ են, ինչ ձև են ընդունում, ոչ ոք տեղյակ չէ։ Սա արդեն իսկ խոսում է Հայաստանի Հանրապետության կախվածության մասին։ Արտաքին պարտքը տեսեք ուր է հասել վերջին 8 տարիների ընթացքում։ Թրիփի պայմանագիրը օգոստոսին կնքված
որը ինքն իրենից արդեն իսկ ենթադրում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության զիջում օտար ուժերին։ Մի բան, որտեղ Հայաստանը քիչ դերակատարություն է ունենալու, այսինքն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում ստեղծվելու է միջանցիկ մի ճանապարհ, որի վրա Հայաստանը լիարժեք լիազորություններ չի ունենալու։ Սա արդյոք ինքնիշխանության մասին է։ Եվ եթե իրենք այսպիսի ինքնիշխանություն են Հայաստանին խոստանում, ապա առնվազն առաջարկում եմ մեր քաղաքացիներին մի փոքր ավելի խորը մտածել, մեզ դա պետք է թե ոչ։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի գուբերնիա կամ, չգիտեմ, ծայրագավառ դառնալուն, գիտեք, այդ նույն մարդկանց, ովքեր որ սրա մասին առավոտից երեկո գրում են, սոցիալական ցանցերում պետք է առաջին հերթին հարցնել, որն է այդ ծայրագավառը։ Իրենք արդյոք համարում են Հայաստանը ծայրագավառ եւ ինչի ծայրագավառ։ Եվ եթե ստրկամիտ այդ մոտեցումները կարող են տեղ գտնել հայ մարդու գլխում, ապա ես շատ ցավում եմ։ Սրանք էլ, այո, շատ հետաքրքիր տեղեկատվական տեխնոլոգիաների միջոցով իրականացվող պատերազմ է, որը շատ խելացի, խորամիտ ձևով տարվում է հայերի դեմ, փորձելու շեղել, մոլորեցնել եւ վախեր սերմանել, որպեսզի կարողանան վերարտադրվեն, եւ դա բնականաբար շատ կազմակերպված ձևով արվում է օրվա իշխանության կողմից։ Այլ հարցը թե ինչպես կարելի է դրա դեմն առնել, ինչպես պայքարել, հա։ Ու նորից ատելությանը ատելությամբ չեմ պատասխանում, ատելությունը կարելի է ամենակիչը արհամարել եւ առավելագույնը պարզապես նորից խոսել հեռանկարներից, ծրագրերից, թե ինչ են առաջարկում այդ ատելության դեմն առնելու համար։ Բացառում եմ ատելությունը ատելությամբ պատասխանելուն, որովհետև մեր կյանքի վերջին 30 տարիները ցույց տվեցին, երբ հասարակական համերաշխությունը սասանվում է, մենք կրում ենք կորուստներ, այլևս չունենք այդ շռայլությունը մեզ թույլ տալու իրավունք։ Երկրորդ ուղղությունն է թալանը, թալանչիները։ Նրանք ովքեր մեզ դեմ են, այսինքն ԿՊ-ին դեմ են, նրանք բոլորը կապված են այսպես թե այնպես կապված են թալանչիների հետ։ Դա նույնպես առասպելաբանության մի մասն է, չէ՞։ Թալանչիներ նորից 8 տարի շարունակ լսում ենք, բայց հետաքրքիր է, որ այդ թալանի մեծ խոստումները այդպես էլ իրականություն չեն դառնում։ Այն լեգենդար կերպարները, որ ստեղծել են ընդդիմադիր այսօրվա իշխանություն նախկին ընդդիմադիր դիրքերից, վերջին առնվազն 10-ամյակում, հա, չեն արդարացնում իրենց։ Այսինքն ինչ է ենթադրում, արդյոք համակերպվել են թալանը վերադարձնելու իրենց ծրագրից հրաժարվելու։ Ուր են այդ թալանչիները։ Ինչ որ թվեր են ասում, որ այսքան բյուջե է վերադարձվել եւ բայց միևնույն ժամանակ այդ վերադարձի ֆոնին նաեւ լսում ենք մեկ այլ լեգենդ, որ գուցե պայմանավորվածություններ են ձեռք բերվել այդ կարկառուն դեմքերի ստեղծված լեգենդների հետ եւ կամ նրանց միջև, որպեսզի ինչ որ գումարներ մուծվեն պետական բյուջե եւ իրենցից ձեռք քաշեն պարզապես։ Հարցը պետք տալ, ովքեր են ենթարկվել պատասխանատվության մինչ օրս։ Բանտում նստած որևէ մեկը կա, կրում է պատասխանատվություն միլիոնավոր այսպես կոչված թալանների համար։ Հետևաբար ես օրինակ արդեն սկսում եմ կասկածի տակ դնել առնվազն արդյոք այն մասշտաբներով, որ մեզ պարբերաբար սնել են տասնյակ տարիներ, արդյոք այդ մասշտաբները կրել են թալանի մասին մեծ միֆական պատմությունները։ Այսպիսով ռուսների ագենտները, այստեղի գործակալները, ինչպես նաև նախկինները եւ թալանչիները գումարած օլիգարխները։ Դրանք հիմնական թիրախներն են եւ քարոզչություն է արվում այդ թիրախների շուրջ։ Արդյոք այդ քարոզչությունը, քանի որ դա կրկնվում է, հա, 8 տարի, ինչպես ասեցիք, նույն թարմությունը ունի, նույն ազդեցությունը ունի, ինչ որ 8 տարի առաջ։ Ես կարծում եմ, որ ոչ, այլևս, որովհետեւ
գիտեք 8 տարին բավական երկար ժամանակահատված է, որպեսզի մարդիկ հոգնեն այդ պատմություններից։ Իսկապես սահմանային շրջաններում ապրող քաղաքացիները, հողագործները, անասնապահները, այգեգործությամբ զբաղվող պարզ մարդիկ չեն ուզում այլևս լսել այդ լեգենդների մասին, որովհետև դրանից նրանց կյանքը ավելի լավը չի դառնում, սոցիալական իրավիճակը չի մեղմում, նրանց կյանքը ավելի ուրախ եւ դրական չի դառնում։ Հետևաբար կարծում եմ, որ այդ թեզերը թալանչիների, նախկինների վերաբերյալ այլևս այն ազդեցությունը չունեն, ինչը որ կարող է օգնել այս իշխանությանը դրա հիման վրա նորից վերարտադրվելու։ Բայց միևնույն ժամանակ կարծում եմ, որ հասկանալով, որ իշխանություն կորցնելու պարագայում այսօրվա դերակատարները, իշխանություն իրենց վրա կրողները ինչ որ պահի գուցե կանգնեն պատասխանատվության, նրանք պատրաստ են լինելու ցանկացած միջոցով ընտրությունների վրա ներազդեցություն ունենալու։ Եվ ընդ որում պարտադիր չէ, որ դա տեղի ունենա ընտրական տեղամասերում։ Նրանք հետևողական քայլերով կարող են եւ անում են արդեն իսկ ընտրություններից առաջ։ Տեսեք, Հայաքվե քաղաքացիական միավորումը ամիսներ շարունակ խոսում է թոշակների մասին եւ հանկարծ երկրի վարչապետը, ով բոլորովին վերջերս ձայնի հետաքրքիր ելևէջներով կառավարության նիստերից մեկի ժամանակ ասում էր, որ ինչի պիտի 10,000 դրամ թոշակ ավելացնենք այն դեպքում, երբ որ թոշակառուն չգիտի, թե որտեղ դա պետք է ծախսի, այսինքն ըստ էության թոշակառուներին տարեցներին մեղադրելով անկարողության մեջ տնօրինելու իրենց իսկ սեփական գումարները, հանկարծ մի առավոտյան սուրճի ժամանակ ըստ էության որոշում է լայվի միջոցով տեղեկացնել, որ բարձրացնում է թոշակները։ Այսինքն սա արդեն իսկ ազդակ է, որ նրանք ունեն վախեր, որ իրենց իսկ ստեղծած կեղծ միֆերի միջոցով չեն կարողանալու ներազդել քաղաքացիների վրա, հետևաբար սոցիալական խնդիրները լավագույն տարբերակն են, որպեսզի դրանց միջոցով ասեն, այ տեսեք, մենք մեր խոստումները արել ենք։ 8 տարի անց ընտրությունների շեմին նոր անդրադառնում են թոշակների բարձրացմանը, դարձնելով դա իրենց համար նախընտրական զենք, ընդամենը։ Եկեք այդ վախերի եւ դրանց հաղթահարելու նրանց միջոցների մասին խոսենք։ Կարող են կուսակցություններ չգրանցել։ Մարդկանց պահում են բանտերում։ Կարող են ընտրությունների արդյունքները չեղարկել իրենց գրպանային սահմանադրական դատարանով։ Էլ չեմ ասում վարչական ռեսուրսը, որը, չգիտեմ, դուք հետևել եք, մասնակցում եք Էջմիածնի ընտրությունների ինչպես է օգտագործվում արդեն ամբողջությամբ ճիշտ նույն ռեցեպտներով ինչ որ հանրապետականներն էին անում, ճիշտ նույն ռեցեպտներով շարունակում են անել։ Դե իհարկե, ըստ էության Նիկոլ Փաշինյանը հիանալի կերպով կարողացավ ադապտացնել բոլոր նախկին արատավոր գործիքակազմերը իր սեփական իշխանության տրամաբանության մեջ օգտագործելով եւ ամրապնդելով իր դիրքերը, այն ինչի մասին նա որպես ընդդիմադիր թմկահարում էր ժամանակին առավոտից երեկո ազգային ժողովի ամբիոնից խոսելով, ինքը այդ նույն գործիքակազմերը հիանալի ձևով տեղայնացրեց իր իշխանության եւ իր կառավարության մեջ։ Եվ այո, Էջմիածինը ցուցիչ էր, որ նրանք ոչ մի բանի առջև կանգ չեն առնելու։ Եվ պարբերաբար խոսում են Գյումրու սցենարը չկրկնվելու մասին, որ նրանք թույլ չեն տալու, որպեսզի Գյումրի 2-ը լինի խորհրդանական ընտրություններին համապետական։ Սա կարելի է ընկալել երկակի ձևով, այսինքն սպառնալիք, որ նրանք գործի են դնելու բոլոր միջոցները կանխարգելելու հնարավոր կոալիցիաների ձևավորումը, որը կարող է իշխանություն ունենալ, այսինքն իշխանափոխություն անել, եւ միևնույն ժամանակ դրսևորում են իրենց իսկ սեփական վախերը, այսինքն իրենք ուղակի ձևով վախենում են այդ հնարավոր կոալիցիաներից։ Իսկ այսօր մենք ինչ ենք տեսնում, ընդդիմադիր դաշտում հետաքրքիր ձևավորումներ են
տեղի ունենում, այսինքն ըստ էության մեծ բևեռներ են ձևավորվել եւ լավ է դրական առումով այն տեսակետից, որ քաղաքական ուժերը կարողանում են արդեն adekvat եւ ռեալ ձևով գնահատել սեփական ուժերը, հասկանալ, որ այս ընտրություններին սեփական ամբիցիաները չի կարելի ավելի վեր դասել, քան միասնական հաղթանակը, իշխանափոխության հնարավորությունը եւ այդ մեծ բևեռների ներքույն վերաձևակերպում։ Դուք այդ process-ը դրական եք գնահատում։ Ես կարծում եմ, այո, դա դրական է, համենայն դեպս քաղաքական դաշտում դա բալանսի կարող է բերել, հաշվի առնելով նաեւ այնպիսի քաղաքական ուժերի գոյությունը, որոնք հայտարարում են, որ չեն մասնակցելու ընտրություններին, որպեսզի իրենք էլ չփոշիացնեն, սա եւս խոսում է հենց դրա մասին, որ կարողանում են ռեալ ձևով սեփական ուժերը գնահատել։ Հետևաբար շանսերը, որ խորհրդանական ընտրությունների միջոցով հնարավոր է իշխանափոխություն լինի, ավելի ու ավելի մեծանում են։ Իհարկե, այստեղ նաեւ չպետք է մոռանալ իշխանամերձ փոքր, միջին քաղաքական ուժերի գոյությունը, որոնք կարող են փորձել խաթարել ընտրությունների ընթացքը եւ ինչ որ պահի իշխանության հետ համագործակցելով սփոյլերները, այսպես ասած։ Այո, սփոյլերների դեպ լավ ձևակերպում է եւ փորձել այդ կշեռքի նժարը տատանել, բայց կարծում եմ ընդդիմադիր դաշտում ավելի մեծ հավանականություն եմ տեսնում կշեռքի նժարը դեպի հաղթանակի կողմ տանելու։ Վերջին հարցը, ինչ եք դուք հակադրում քարոզչությանը եւ արդյոք դուք կարծում եք, որ դրանք մոլորված այդ մեկնաբանություններ գրողները, նրանք մոլորված քաղաքացիներ են, թե նրանք վարձակալվող, այսպես ասած, ֆեյքեր են։ Երկուսն էլ չի կարելի բացառել, մենք շատ լավ գիտենք, որ պետական միջոցներից սնվող խմբավորումը, որը քարոզչություն է իրականացնում սոցիալական ցանցերում, բավականին արդյունավետ ձևով աշխատում է։ Բայց քանի որ բոլորը արդեն գիտեն այդ պոակի տեղը եւ գիտեն թե ինչպիսի առաքելություն է այն իրականացնում, կարծում եմ պետք չէ գերագնահատել նրանց դերակատարությունը, որովհետեւ նորից եմ ասում, մարդիկ արդեն սկսել են հասկանալ, թե որտեղ է ճշմարտությունը եւ որտեղ է սուտը։ Չեմ բացառում նաև, այսինքն ուզում եմ հավատալ, որ կան նաև դեռևս մոլորյալներ, մարդիկ, ովքեր շարունակում են հավատալ, որ իսկապես Նիկոլ Փաշինյանը խաղաղություն է բերել, պարզապես այդ մարդկանց համբերատար եւ փաստերով պետք է բացատրել, որ խաղաղությունը, այսինքն այդ ճակերտավոր խաղաղությունը, որը պարզապես այսպես թաքնված ական է, հա, Հայաստանի Հանրապետության հիմքերում, որովհետև խաղաղությունը լինում է այն դեպքում, երբ որ դու գերիներ չես ունենում, հայ գերիներ չես ունենում Բաքվի բանտերում։ Խաղաղությունը լինում է այն դեպքում, երբ որ դու ունենում ես ավելի ամուր բանակ եւ որին որպես գործոն հաշվի են առնում եւ ոչ թե կազմաքանդված բանակ, որին ներկայացնում են մտածածին ռեֆորմի տեսանկյունից, բայց այդ ռեֆորմները իրականում չկան։ Խաղաղությունը լինում է այն ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում չկան օտար զինված ուժեր, ինչպես Ադրբեջանի զինված ուժերը դեռևս գտնվում են Գորիսկապան ճանապարհահատվածում եւ ոչ միայն Ջերմուկում, Պարթենիսում եւ էլի մի շարք վայրերում, նաեւ Տավուշում, այսինքն ըստ էության Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանային հատվածներում։ Խաղաղությունը այն ժամանակ կլինի, երբ որ հաշվի առնեն, որ Հայաստանի Հանրապետությունը ամուր պետություն է եւ նրա հետ հաշվի կնստեն առնվազն։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ ես զրուցում էի ՀԱԿ ազգային քաղաքական միավորման վարչության անդամ Աննա Կոստանյանի հետ։